Դեկտեմբերի 13-ին ոստիկանության Մասիսի բաժին դիմած մի քաղաքացի գողության վերաբերյալ հաղորդում տվեց, որ նոյեմբերի 15-ից դեկտեմբերի 13-ն ընկած ժամանակահատվածում անհայտ անձինք մտել են Արարատի մարզի Արգավանդ գյուղում գտնվող իր արտադրամասի տարածք և գողություն արել։ Հանցագործները բավական մեծ վնաս էին պատճառել, թալանելով մոտ 4,5 միլիոն դրամ արժողության գույք՝ կախովի էլեկտրական ջահեր, սառնարան, հեռուստացույց, կահույք, էլեկտրական սարքեր և շինարարական գործիքներ։ Օպերատիվ տեղեկություններ է ստացվել այն մասին, որ նշված գողությունը հնարավոր է կատարած լինի Արգավանդ գյուղի բնակիչ Դավիթ Մինասյանը։ Հետագա գործողությունների ընթացքում բավարար փաստեր ձեռք բերելուց հետո Դավիթ Մինասյանը մեր կողմից հրավիրվել է ոստիկանության Մասիսի բաժին, որտեղ բացատրական աշխատանքների արդյունքում տվել է խոստովանական ցուցմունք, որ նշված հանցագործությունը կատարել է ինքը։ Հայտնվելով ոստիկանությունում 1996 թվականին ծնված Դավիթ Մինասյանը մանրամասնեց կատարածը։ Բացատրական աշխատանքի արդյունքում էլ շուտով ինքնակամ ներկայացրեց գողոնի մի մասը։ Դեպքը տեղի էր ունեցել դեկտեմբերի 7-ին։ Կասկածյալն ապրում էր արտադրամասի հարևանությամբ և լավ գիտեր տարածքը։ Արտադրամաս թափանցելուն չէին խանգարել նույնիսկ բարձր պարիսպները։ Մտել էր և գողացած ապրանքը վարպետորեն հանել շինության կիսակառույց հատվածով։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ։ Գողոնի մի մասն առգրավվել և վերադարձվել է սեփականատերերին։ Ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողները կասկածներ ունեն, որ Մինասյանը գողությունը կատարելիս մենակ չի եղել։ Շարունակվում են օպերատիվ գործողությունները նրա հնարավոր հանցընկերներին հայտնաբերելու ուղղությամբ։ Քննությունը շարունակվում է։